հիշատակին, որոնք չվերադարձան։ Օրումի է։ Ազար ներողություն, որ ուշացեր եմ։ Ես ռադիոյով իմացա, որ ինձ թավադա եք նշանակել։ Շատ շնորհակալ եմ, բոլորիցդ հոգաչափ շնորհակալ եմ։ Ես իմ ախոր կողքն եմ նստել։ Նո նստել եմ, սետակի կողքին։ Իվերկացնեմ, Ռաֆիկ, իվերկացնեմ։ Ես իմ ախոր կողքին եմ նստել։ Դլապ, աստված Պագրատից, խելքնել է առել։ Բա։ Բա որ կողքս նստեիք, թողնեի վրատ խոսեն։ Ես գիտեմ, Նատալիա ջան, քո ուշ միտքս սետրակն է։ Էն խելքի մեջ։ Բա։ Հայտավարական խորավար, ուտողներ յաց կլեն չոտողներ։ Սետրակ ջան, մենք իմացանք, որ այդ միավոր մստուկ։ Բագրատ, դեպի բան ասա։ Հիմա, դու ես անցկացնելու։ Հիմա, եթե տղին մի բան պատահեց, ես ոչինչ կներեմ, ոչ էլ քեզ։ Միայն տիտակից տաս։ Սելյակ, ինքնեն մի մաքուր, ազնիվ, սիրուն, ամեղ տղա։ Խողը։ Ոչ եք սուսուսըսեք, է բարեք, հաղթանակի օր է։ Միայն մագնիզախունիցենը բարձասեք, պարկանք, վերկասեք։ Լավ օր է։ Իշերու զոր դու հնչում ես իմ անուշտավին, ասես աղբյուր գարգաչում ես իմ անուշտավին, մեր տվալին ես մեղրտի գաղում ու անխոսան պար, սրդիս ծայնով ողանջում ես իմ Աշխատողներն ուզում են իրենք գործ անեն, բերնիկներ օրինաբաշտ, կարգով, կարգ սիրող մարդ, բա այդպես բան կանի, հասկանում ես մարդիկ էլ դրսից, որ բերել է թշնամացել է հետը, մեջքս շատ վատ է, ես վերջը շատ վատ է։ Շանմազը լավ օգնում է։ Չէ, շանմազը չի օգնի։ Քավորն եմ իրար տուն գնալ գալ կա բարեգիշ, ասպասի, միտես, իրար ես, հետ ինչ, են մեծիտ հետ կփոխես, շուրը, չեկինապետ, չեմ հավատում, այդպես ինչ լավն է, սասի, բանեք դրա, սետրակ, ավասակ, Հայ ժողովուրդը սովետական մյուս ժողովուրդների հետ միասին ռուս մեծ ժողովրդի գլխավորությամբ
իր հերոսական մասնակցությունը վերեց համայն աշխարհի գլխին որպես չարիք ծառացած ֆաշիզմի դեմ։ Մեր մի բուռ ժողովուրդը շուրջ 650,000 զինվոր տվեց ռազմաճակատին։ 70-ից ավելի փառաբանված զորավարներ՝ Բաղրամյան, Իսակով, Խուդյակով, Բաբաջանյան, Զաֆարյան, Զաքյան, Մարտիրոսյան։ Մենք հպարտ ենք, որ ֆաշիզմի դեմ պայքարած հերոսների թվում անմահացան մեր ազգի զավակներ Հունան Ավետիսյանը, Նելսոն Ստեփանյանը եւ շատ ուրիշներ։ Մեր զավակներն իրենց արյամբ հաստատեցին հայ ժողովրդի ապրելու, գոյատևելու իրավունքը, վաստակեցին խաղաղության, երջանիկ ապագայի, ստեղծագործ աշխատանքի իրավունքը։ Նրանցից շատերը չերադարձան։ Ով է։ Նրանցից շատերի այգիները, իրենց ռուս, վրաց, Ով է։ եւ այլ ազգերի զավակների այգիները, մնացին հայերյան, Ստալինգրադի, Շեշտիարդի, Դուք հավանաբար բոլորովին մոռացել եք իմ գոյությունը։ Ես ես այդ շատ կարևոր մի խոսակցություն ունեմ։ Գիտեմ, որ ձեզ համար անախորժ է, բայց ես ուրիշ ելք չունեմ, հարկադրված եմ։ Հասկանում եմ, հաղթանակի 30-ամյակն է և ձեզ որպես վետերանի հավատացեք։ Իմ խոսակցությունը շատ կարևոր է և անհետաձգելի։ Ներս եկեք։ Ոչինչ չի փոխվել ձեզ մոտ։ Հարևան շենքից մի պարավ կնոջս մահից հետո գալիս է ամեն ինչ անում փողով իհարկե։ Համեցեք։ Սուրճ պատրաստ եմ։ Կարիք չկա նեղություն կրելու։ Ես անախորժ խոսակցության համար եմ եկել, համենայն դեպս ինձ համար անախորժ։ Եթե ծայրահեղ անհրաժեշտությունը չստիպեր այս քայլը չէի կատարի։ Դուք գիտեք, որ ես աղջիկ ունեմ։ Գիտեմ։ Նա շուտով 5 տարեկան կդառնա։ Ես ուզում եմ, որ Սիմոնը Դոնարային մեր աղջկան տիրություն հայրություն անի։ Եվ դուք էլ ձեր հերթին պետք է ընդունեք, որ նա ձեր թորն է։ Զարմանում եք։ Ոչ։ Ուղղակի չեմ հասկանում ինչի մասին եք խոսում։ Ես ուզում եմ ասել, որ Սիմոնն է Դոնարայի հայրը։ Ասացեք դուք իմ փոխարեն ինչ կմտածեիք։ Երևի դուրս կվրընդեի, կամ էլ կաշխատեի հավատալ, հասկանալ։ Այդ դեպքում ստիպված եմ մի պարզ, բայց էական հանգամանք նշել։ Նշեցեք։ Դուք Սիմոնից բաժանվել եք 6 տարի առաջ, ճիշտ է։ Ճիշտ է, իսկ Դոնարան 5 տարեկան է։ Այո։ Բայց այնուամենայնիվ Սիմոնն է նրա հայրը։ Հաղորդում ենք համեստ։ Ես կարող եմ, եթե դուք կարիքի մեջ եք։ Ձեզ պահեք ձեր դրամ, ինձ դրամ պետք չէ։ Փոքր տղաս։ Կիմը ինձանից փող չի ընդունում, ես էլ կմխիթարվեմ։ Խնդրում եմ կիմին չխառնեք այս խոսակցությանը։ Դուք բաժանվել եք 6 տարի առաջ։ Իսկ Դոնարան 5 տարեկան է։
Այո, մենք բաժանվել ենք, բայց Սիմոն այցելում էր ինձ։ Ձեզանից ծածուկ։ Մենք ձեզ խաբել ենք։ Նա։ Սիմոն, շտապար իրից մոտ։ Հարի կիմանաս ինչ է պատել։ Վիկտորիան է այստեղ։ Ես էլ եմ զարմացած։ Ինչ ես ուզում, չեմ հասկանում։ Խնդրեմ։ Առանց ձեր միջամտության Սիմոնը ոչ մի բան չի ընդունի։ Ես ոչինչով չեմ կարող ձեզ օգնել։ Դուք պետք է օգնեք, որ Դոնարան հայր ունենա։ Ես պետք է գտնեմ Դոնարայի հորը։ Շանտաժն էր պակաս։ Շատ եք ծերացել, Սեթ Սիմոնիչ։ Ես լավ եմ ճանաչում ձեզ և ձեր ընտանիքը։ Բայց ուրիշ երկ չունեմ։ Երկ չունեմ։ Սա ինչ բան է։ Բապ, թոր։ Չգիտես ինչ։ Չեք էլ ամաչում առաջ գոնե։ Հպարտություն ունեիք։ Նախալկա։ Գնաց։ Ինչ էր անում։ Այսքան ժամանակ ինչ էր անում։ Խոսում էինք։ Այ քեզ փորձանք։ Երբեք չէի մտածի, թե նրան նորից կհանդիպենք։ Մարդ չգիտե ես բոլորին ինչ անուն տա, ինչ խոսեմ, ինչ բացատրվենք։ Ինչը դա։ Հիմա ասա ինչ է ուզում քեզնից։ Դրա համար առաջարկեցի հրաժարվեց։ Ես էլ առաջարկեցի, մերժեց։ Ինչ է ուզում։ Վիկտորիան երեխայի համար հայրական ազգանուն է ուզում։ Իմ ազգանունը։ Մեր ազգանուն։ Այո, մեր ազգանունը։ Նրան ավելի բան չի հետաքրքրում։ Ասում է, դու հրապարակորեն ընդունիր, որ Դոնարան քո աղջիկն է։ Եվ վերցրու։ Կամ ես ոչինչ չեմ հասկանում, կամ այդ կինը դարձել է շանտաժիստկա։ Ես էլ չեմ հասկանում։ Վրեժը լուծում ինչ է անում, չեմ հասկանում։ Սիմոն։ Երանի իմանայի, որ Դոնարան քո երեխան է վերցնեի պահեի, հա։ Վայ հայրիկ ջան, ինչ ես ռիման է։ Ես կված եմ։ Շնորհավորում եմ, Սեթ Սիմոնիչ։ Այդ բոլորը իզուր ես բերել, տան ամեն ինչ էլ կա։ Ես իմ անթրիկ կպատրաստեմ։ Սիմոնը ինձ ասել է, որ դուք տապակած կարտոֆիլ եք սիրում։
Հիշում ես։ Երբևէ մտածել ես, որ մեռավ 40 տարեկան էլ չկար։ Նայում եմ Վիկտորիային ասես ջահել աղջիկ լինի, թեկուզ ամուսնացնես։ Սրտի դար չլնի, գուցե սիրեկան էլ է պահում։ Դու էլ բան ասցիր, սրտի դար չլնի, սրտի դար չլնի։ Ոչ ես այցելել նրան բաժանումից հետո։ Այսինքն ինչպես թե։ Գուցե կարոտել ես կամ ուզել ես միանալ, ես շատ գիտեմ։ Ինչ ես ասում, հայրիկ ջան, բա տենց բան լիներ ես քեզ չի ասի։ Լավ, գիտեմ մի գախ։ Թող դարդանին ում խիղճի հանգիստ չի։ Руки вниз, проделайте немотовым движением влево. Մի րոպե սպասեք։ Влево, право. Ես տան մեկ բանալին չեմ օգտագործում անհարմար։ Ոչ մի հարմար բան չկա, լսում եմ։ Աղազերը։ Իսկ ինչ է պատահել։ Հիմնարկից կգնանք միավորում։ Ստացած սիգնալները 100-ին 100 ճիշտ են։ Այդ միավորումը միության բոլոր քաղաքներից պլաստիկա է։ Սպասիր։ Ես ներկայանամ դիրեկտորին։ Չէ։ Այդ եկել են ինձ ստուգելու։ Ինչի չես հավատում, չի հավատում։ Ինչ ես ծիծաղում, ինչ ամենք սովետական հիմնարկ չենք։ Չէ, Գարուժ ջան, այս ամեն ինչ բարի հաջող կվերջանա, հետո ոնց կերամ այս նենց էլ կարվի։ Հա, եղավ։ Շատ շնորհքով լավ տղա է։ Ալո։ Слушай, прекрати ради Бога, հա, ձեր համաստեղ ամբալ չենք։ Ես կարճ եմ ասում, դու երկար հասկացի։ Հա։ Էս այ մոր։ Հա, լսում եմ։ Այ ընկեր, այ քաղաքացի, այ հոգուտ մեռնեմ, ոնց վերադասը ասի էնպես էլ կարվի, մենք շարքային կատարող մարդիկ ենք, այ աֆերիստ։ Դու բա ոնց խոսամ, դիմացս պատվարժան մարդանստած ինձ զսպում եմ։ Ահա, առավոտվանից էլ մի բան չեմ դրել բերանս։ Հիմա որ ճիշտ խոսանք ընկեր Բարոյան, խոսքի օրինակ, մենք էլ վետերան ենք էլի։ Վետերան չենք, բա ինչ ենք։ Են կռվի տարիներ երեխա վախտներս թերսնման պատճառով ենքան քուսպ ու զիբիլ կերանք, ոչ ստամոքս մնաց ոչ բան։ Հիմա էլ սրանց հետ ենք կռիվ տալիս։ Ահա, օբյեկտ, հիմնարկ, օբյեկտ։ Օթել չկա, որ շնչենք։ Կիսլարոդ չկա, ընկեր Բարոյան, կիսլարոդ չկա, որ շնչենք, այս են սաղ բերել հավաքել եմ իմ շնչատն ես հա։ Դու գնա։ Դե լավ, ինչ որ այա։ Բենյամին Սերգեյիչ։ Ընկեր Բարոյան, ես փաստաթուղթը նայեք։ Նայիր։ Սպասիր։ Ով է խոսում։ Ինչու չեք խոսում։ Ես Դոնարան եմ, իմ մայրիկը Վիկտորիան է։ Ինչ ես ասում, մա։ Ոչինչ չի ասում, շնչում է։ Ընկեր Բարոյան, խնդրում եմ, մի նայեք այս փաստաթուղթը։ Դիրեկտորի առանձնասենյակից սկսած, ամբողջենքում մի մետր յուղաներ չեք գտնի։ Այս խմորը շատ ջուր կվերցնի։ Բա։ Իզուր եք ուրախանում Վարդան, այսպիսի բաներ ինձ տխրեցնում են։ Չեմ ուրախանում, ընկեր Բարոյան։ Ես ուրախանում եմ։ Բա ինչ ես անում, տուպոյ։ Համեցեք։
Ներեցեք ես հիմա։ Դուք ուզում եք, որ Սիմոնը Ռիմայից բաժանվի եւ օրինական կարգով ձեզ հետ ամուսնանա։ Ոչ։ Ես ուզում եմ, որ Սիմոնը հրապարակորեն ընդունի Դոնարային, տա նրան իր ազգանունը եւ վերցնի երեխային։ Պարզ է։ Որոշել եք ամուսնանալ եւ երեխան ձեզ խանգարում է։ Այո, խանգարում է։ Ինչու այդպես խիստ։ Չէ՞ որ հարազատներ ենք եղել։ Խնդրում եմ հարազատության մասին չխոսեք։ Գիտեք, որ կեղծում եք։ Երբ նույն հարկի տակ ենք ապրում, դարձյալ հարազատության մասին խոսք լինել չէր կարող։ Գիտեք ինչ, երկար բարակ խոսելու փոխարեն ես ուզում եմ ձեզ մի բան ցույց տալ։ Մոտեցիր քերուն։ Գնա, Դոնիկ ջան։ Մոտեցիր։ Գնա, բաչկա։ Գնա, բաչկա։ Ես այլևս ոչինչ չունեմ ավելացնել։ Մամա, սպասել ես կբացվեմ։ Հիմա։ Ապրեք, շատ ապրեք, որ եկել եք։ Ես ինչ է, դասերից փախել։ Չէ, երբեք չէր եկել։ Ներս անցեք երեխաներ։ Պապկենը նորից կռիվ է արել։ Շնորհակալ եմ։ Պապկեն նորից կռիվ ես արել։ Պատմի հերոսությունը։ Ինչ պատմեմ։ Սուրիկ, գուցե դու պատմես։ Քիմիայի դասին պատահաբար Սոնիկը թողնում թափեց։ Ռուզանը Սոնիկին հրեց։ Սոնիկն նրան ասեց հիմա։ Դու Սոնիկին ու Ռուզանին հանգստով։ Արտա ինչու եք դասերից հետո դու
Դոնարանք աղջիկն է։ Այդպես ձգված մի նստիր դատարանում չես։ Ես ասացի մի բան, որ դու գիտեիր։ Դոնարանք աղջիկն է։ Ես ինչ ես մտադիր անել։ Դու գիտես, թե ինչ է պահանջում Վիկտորիան։ 5 տարի լռել է, հիմա պատին է սեղմում, ահա բեկում։ Սիմոն, դու դոնարային տեսել ես։ Մի 2 անգամ, փողոցում։ Կամ դու, կամ Վիկտորիան ավելի շուտ երկուստ էլ միասին սրիկաներ ու խաբեբաներ եք։ Այ դու ինձ ստիպեցիր, որ ես քեզ հետ այսպես եմ խոսում։ Երբ Վիկտորիայից բաժանված էիր այցելում էիր նրան։ Պատահել է։ Ավելի լավ չէր գնայր քաշ գայրում հետ պատահեր։ Մի մոռացիր, սիրել եմ։ Նա, սիրել եմ։ Բալի շուրթերով իմ հեքիաթ։ Նա, իրող կոնտրոլ լիներ իմ ընտանիքի հարցերը կլներ։ Հրաշալի չքնախ երեխա։ Առաջի երեխան էր անց հայր մեծանում։ Եվ հետո նա մայր ունի։ Հա, մայր ունի, որ այսօր եկուց կարող է նորից ամուսնանալ մի էշի հետ, իսկ երեխան տեսնում եք խանգարում է։ Վիկտորիան ամուսնանում է։ Սիմոն, եթե դու բան չունես ասելու, ես կվեսնեմ երեխային։ Տեսում եմ։ Խնդրում եմ, եկեք ինձ մոտ կարևոր խոսակցություն ունեմ ձեզ հետ։ Բայց ես ինձ վատ եմ զգում, Սեդրակ Սիմոնովիչ։ Ինչ է հիվանդ եք։ Հայդե Ես պարկած եմ։ Կար ինչ է կարաչարկում։ Ժամանակը։ Ժամանակի մասին վաղուց պետք է մտածած լինեի, իսկ հիմա էլ բանը բանից անցել է։ Լավ, կգամ։ Չկարծեք, որ Սիմոնին եմ պաշտպանում, չէ։ Չեմ ուզում ձեր կամ Սիմոնի դատավորը լինել։ Հիմա կարևորը ձեր արարքի հետևանքն է։ Պարզում է, որ երեխան խանգարում է հորը, որ նոր ընտանիք կազմի, խանգարում է և մորը։ Հանցագործ եք դուք, հանցագործ։ Ձեր և Սիմոնի մեջ սեր չի եղել, չէ։ Երեխա էր Սիմոնն այն ժամանակ, երեխա։ Իմ հասակը ինձ թույլ է տալիս ձեզ հետ անկեղծ խոսել։ Շատ եք ծխում։ Ձեր առողջության համար եմ ասում։ Իմ ծխելն իմ առողջությանը կհերիքի։ Ես էլ եմ ուզում ձեզ հետ անկեղծնել Սեդ Սիմոնիչ։ Ես հիմա դες կպատմեմ եմ, թե ինչ փորձառու կին էի ես և ինչ անմեղ չարաճճի երեխա էր Սիմոնը։ Ապրում էի հանրակացարանում։ Պատահաբար ծանոթացա Սիմոնի հետ։ Ընկերուհիներիցս մեկի ծննդին։ Նախքան Սիմոնը ես հանդիպում էի մի լավ տղայի հետ։ Բայց Սիմոնին տեսնելուն պես ամեն ինչ փոխվեց, տակնու վրա եղավ։ Ես կարծես ուրիշ մարդ դարձա։ Առաջին անգամ հասկացա, թե ինչ բան է սերը։ Օրհնում էի, օրհնում ընկերուհուս նրա ծննդյան օրը։ Սոսկումով էի մտածում այն մասին, թե ինչ կլիներ ինձ հետ, եթե չհանդիպեի Սիմոնին։ Քանի գիշերներ ենք լուսացրել թափառելով փողոցներում։ Դուք գիտեք, որ ես վաղուց եմ կորցրել ծնողներիս և ոչ մի հարազատ չեմ ունեցել։ Սիմոնը իմ միակ հարազատը դարձավ։
Չէի սպասում, որ աղջիկ ես։ Ամփորձ միամիտ օրիորդ։ Ինչ։ Ասում եմ չէի սպասում, որ աղջիկ ես։ Ասում էիր, 2 տարի մանես եկել են, անուն ինչ էր։ Ասենք թե հետո։ Ինչ հետո։ Մանգալ ասելով ինչ ես հասկանում։ Դե, սիրել եք իրար։ Եթե իմանայիր, որ ես այսպիսին եմ, եթե իմանայիր, որ ես աղջիկ եմ։ Դե, ինչ ասեմ։ Ես այսպես կմոտենայի քեզ, և հետո վերջապես Բարոյանների ընտանիքում։ Որոշ ժամանակ անց ես իմացա, որ երեխա եմ սպասում։ Մենք ամուսնացանք։ Սիմոնը ինձ տուն բերեց։ Չէ, որ ես ոչ մի հարազատ չունեի։ Տիկին ազնիվն էլ շատ ծանր էր։ Բա, ծանոթացիր, սա Վիկտորիան է։ Մա, ծանոթացիր, սա Վիկտորիան է։ Բարգեցրեք ինձ։ Բարև Վիկտորիա։ Բարև կին։ Դուր։ Սետրակ, սա հասուն կին է, սա կուտի մեր տղային, Սիմոնը սրա մոտ մի մարդ երեխա է։ Դուք մորանում եք, որ նա իմ կինն է։ Բա։ Այ տղա, Շեկոյանի աղջկան ասեն, Վարդումյանի աղջկան ասեն, մեկը մինիստր, մյուսը ակադեմիկի աղջիկ, իմ ցավը ինձ հերիք չէր։ Վերցրեք։ Մորանում եք։ Ոչ, նա հղի էր։ Պարտիայի շարքերը պետք է անցնեի որոշում էր իմ դիրեկտոր դառնալու հարցը։ Բոլորը չէին խայտարակվելու։ Ճիշտն ասած, ես վաղուց է որոշել գնալ։ Մորս սիրտը չի ուզում կոտրել։ Իսկ հիմա ինչ որ մարդիկ գալիս գնում, ուտում, խմում, ծիծաղում, հետո մեկ էլ լրջանում ու կենաց խմում։ Իսկ կանայք էլ այնտեղ բամբասում։ Գիտեմ, բամբասում են։ Մորս անունը որ չեն տալիս։ Հերս ոնց է դիմանում։ Նրա համար ես բարոյան չէ։ Հա, սա էլ կտաս հորս։ Ես գիտեմ, եթե նրան հանդիպեմ, նորից մի բան կփոխվի։ Ստեսում։ Կին։ Հաջողություն քեզ կին։ Լսում եմ։ Չզանգարեցիր։ Սիմոն Վիկտորյան երեկվանից մեզ մոտ է։ Չհասկացա։ Ինչպես թե։ Ես քեզ հետո կզանգահարեմ։ Միայն անպայման զանգարիր, ես կսպասեմ։ Լավ։ Լսում եմ։ Բենիկի մասին եմ ասում, հիշում ես, չէ։ Ցավոք մեր շատ ղեկավարներ կլաուզային նշանակություն են տալիս։ Դեռ անուն էլ հնարել են։
Այ, ուй, լսում եք դեր։ Բանարային ում մոտ եք թողել։ Գիտեք ինչ, բերեք նրան։ Ձեզ Սիմոնիչ, ես շատ եմ հոգնել։ Դժվար թե կարողանամ տնից դուրս գալ։ Բերեք, ես խնդրում եմ։ Ես շուտով տուն կգամ։ Սա է, կերացնել կանաչի չի։ Կարող այս թղթերի թակուստներ էլ կահել։ Ոչ լվանալ է պետք, ոչ հարթուկ է։ Մաշվեց դեն գտիր։ Աչքդ լույս, տղայը, մաղարիչը քեզնից։ Վախը առնենք մերի գիցը, ոսկե բլազուկ ունենա, ադամանտի պես թող փայլ տա, ոսկու պես թող շողա, Meydan cagat, kamanker, sırsevaçe, baklaktit nuş belanur, yergar uzi, jove nosim bala. Ziyatadi kanaçkar niri kapem balis gılkışın. Սիմոնի շորերն էի մաքրում, գրպանից ես թուղթն ընկավ, գրացա, որ վերցնեմ, աչքս ընկավ բալի շուրթերով իմ հեքիաթ խոսքը։ Մոռացել ես Սեթրակ, երբ սիրահարված էիր ինձ, նամակներդ այդ խոսքերով էիր սկսում, բալի շուրթերով իմ հեքիաթը։ Մեկ-մեկ տանը հիշել ենք, ծիծաղել, Սիմոնն էլ լսել է ու հասկանում ես հիմա ինչ-որ Վիկտորիայի նամակ է գրում։ Մեր տղան սիրահարվել է Սեթրակ։ Հե, դա ինչ սեր է, որ սեփական սրտի խոսքը չունի։ Ինչ-որ մեկը մեր տղային խելքից հանել է, ինչս։
Մամա։ Մամա։ Գալիս եմ։ Իմ մամասուր է։ Մամ։ Գալիս եմ, գալիս։ Անենք, հա։ Քերիս է Թիմանիչ, դու էստեղ ես ապրում։ Հա, էստեղ եմ ապրում։ Գիտես, թե այստեղ ինչեր կան։ Այս բոլորը քոնն է։ Գնա, գնա խաղա։ Էլի բան կա քեզ համար։ Վատ եք զգում ձեզ։ Ոչինչ է, Սիմոնիչ, կանցնի։ Ես ինձ մեծ աղջիկ եմ, Խմեք, սա ձեզ կօգնի։ Շնորհակալ եմ։ Խոսեցի Սիմոնի հետ։ Ես էլ Սիմոնիչ, եթե ես չշտապեի։ Շատ վատ խոսեցի։ Հա, դե լավ։ Եկեք մի բան ուտենք, հա։ Քիչ առաջ ենք նախաճաշել։ Ոչինչ, խնդրեմ։ Դե որ այդպես է ես կպատրաստեմ։ Ես այս տունը լավ գիտեմ։ Արդյոք դու այստեղ նստիր։ Սուսանա, եթե դու ճաշիկը չուտես, ես քեզ կպատրեմ։ Հավանեցի տիկնիկին։ Շատ հավանի։ Քերս է Թիմանիչ, շատ այն ժամանակ առաջ դու ինչու մեր տուն չէիր գալիս։ Հիմա որ մեր տուն կար, ես իմ տիկնիկները քեզ ցույց կտամ, հա։ Ես շատ տիկնիկներ ունեմ։ Իմ հորեղբայրկիմը ինձ շատ է բերում տիկնիկներ։ Դուք իմ հորեղբորը ճանաչում եք։ Կիմը իմ հորեղբայրն է, ճանաչում եք։ Հա։ Կիմա։ Ես շատ լավ հորեղբայր ունեմ, ճանաչում եք։ Թողեք այդ երեխուն ինձ, գնացեք։ Գնացեք, գնացեք։ Ուզում եք ամուսնացեք, ուզում եք գլուխներդ պատով տվեք։ Ժամանակ չունեմ, ժամանակ չունեմ։ Здравствуйте. В областных центрах нашей страны проходит торжественное заседание, посвященное 25-летию освоения целинных и сталинских земель. Сегодня собрание состоялись из участников советского списка, составленных Леониду Ильичу Брежневу, обязали... Քերիս է Թիմանիչ, դու հիմա տխուր ես, թե մտածում ես։ Չէ, տխուր չեմ։ Դու մտածում ես, քեզ չխանգարեմ։ Չէ, դու ինչ ես խանգարում, չես խանգարում։ Դու ինձ մի ասա քերի։ Ասա պապիկ։ Քերի, քերիս է Թիմանիչ պապիկ։ Չէ, չէ։ Ասա պապիկ։ Սա Թիմանիչ պապիկ։ Ասա պապիկ։ Քերիս է Թիմանիչ պապիկ։
Պապիկ։ Պապիկ։ Պապիկ։ Պապիկ։ Հա։ Մամա։ Մի բան եմ քեզ ուզում ասել, մամ։ Ասա բալիկ ջան։ Մամա, ինքը ասեց, որ ես էլ իրան չասեմ, քերիս է Սիմոնիչ, ինքը ասեց, որ ես իրան ասեմ պապի։ Սետ Սիմոնիչ ասա։ Հա։ Դու էլ ասա պապիկ։ Պապիկ։ Պապիկ, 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 պապիկ։ Հայրիկ, ես քաշքշուկից իմ Սահլեն արդեն գնաց, դե չգիտեմ ինչու երես ես դարձնում ինձանից։ Ինչու է եկել նստել մեր տանը, ինչու։ Մեր երեխան է, չէ մի։ Հիմա ես քեզ կասեմ ամբողջ ճշմարտությունը։ Դոնարան, Վիկտորիայի երեխան չէ։ Դա վերցրած երեխա է։ Դու ինձ հասկացար։ Այո, Սետ Սիմոնիչ, Դոնարան իմ երեխան չէ։ Ես ձեզ ամեն ինչ կպատմեմ։ Գնանք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոչ խանգարեցին։ Արի։ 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 Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իզուր բաներ եք անում, իզուր։ Դե գիտենք տանդ ամեն ինչ էլ ունես, ասում է հայ մարդ ենք, դադար ձերով ոնց գնանք։ Ուй։ Ուй։ Իսով է։ Բարև ձեզ։ Հանեցեք։ Ուй։ Բա էդ ով է։ Հարսս է։ Ով է։ Հարսս է, հարսս, հանեցեք։ Իո, որոնց է։ Հանեցեք։ Խնդրեմ։ Յա, ուր ես գնում։ Սետրակ։ Սետրակ հարսը կանի։ Յա, հարսը կանի, Սետրակ։ Մամա, այն դադան քեզ հարս է ասում։ Դու խոսքը չբացես, դու ինքս քսի հետո։ Ջան, ես ու երեխա չեմ։ Յա, արի։ Մենք էլ սենց անկոչյուրի պես ներս ենք ընկել։ Դու զոս, Բենո, դու դեռ լեզու ունես, խոսում ես։ Ախպեր, ես լռում եմ, ես էլ չեմ խոսա։ Լավ, ես դու իր մնացել Բարոյանին պաշտպանես։ Բա, սա է, չէ, Խոհազարյանին։ Վայ։ Ես ինչ լավ տղա է։ Աղջիկ է, տղա չի։ Սետրակ, լավ, քեզ ինչ եղավ։ Հազարից մի անգամ հանդիպել ենք։ Սիրում եմ, գիտես, ես ռայդ խմել է։ Սետրակի հետ կարելի է խմել, ես մարդու հետ լավ է խմվում։ Սա սիրում է խմել անվերջ, խմել համով։ Էդ շնորհքի նշանը։ Բա, ես իմիկվանների նման չի, է, Բենո ջան, չնեղանաս։ Չէ, ասա։
Զիմիկ մանները էշկերա չոշ մեծ արձած։ Եղբայր ինչ Կենացը ծետրակ չը, բա, վայ, Հարժան, ես ներողություն եմ խնդրում, բայց կարծում եմ, որ իմ ընկերոջ հարցին ես կարող եմ հարց անվանել։ Հարժան, ես բոլորի համար շատ շնորհակալություն, բայց ավելի շնորհակալ կլինենք, եթե դու մեզ հարգես քո գեղեցիկ ներկայությամբ։ Ես գործ ունեմ։ Ինչ ասես։ Ասում եմ գործ ունեմ։ Չէ, Հարժան, ես Կոսպեսարիդ հետ ինչեր եմ տեսել ֆրոնտում։ Միասին նայել ենք նույն Ֆերդինանդի երախին։ Գիտես Ֆերդինանդն ինչ բան է, բարիք ջան, թնդանոթ է, այսպիսի մեծ երախ ունի։ Կանգնում է ու ոնց որ երեսիդ հազա, տուն չկա, շենք չկա, տար չկա, ոչինչ չկա։ Դե լավ չխմեք։ Ջերես մասի, հələ ոնց երեսից նայում է, բում։ Ոնց երեսից նայում է, բարիք ջան։ Բան էիր ասում։ Էլ ինչ ասում, ես մարդը, ասիկ ինչ մարդ, մի ոչխար, չնեղանաս մենոջ։ Ասա։ Բարի, հավատացող, պարզամի։ Ասի ես զարմանում եմ, Բենիկ ջան, քեզ ոնց են վստահել այդ պաշտոնը։ Ինչ ասում, չնեղանաս Բենիկ ջան, ես կհորդել եմ։ Մի սարսաղի մեկը։ Քիչ մնաց հոգեկան հիվանդել հանես։ Դու բա հոգեկան հիվանդ ես, Բենիկ ջան, բա ինչ ես։ Ոչ տակ։ Ոչ մարդկանց հետ վարվելու շնորհք։ Աշխարհը քեզնով է սկսել, քեզնով է վերջանում Բենիկ ջան։ Ոչի կարելի այդպես կաթինով աշխատել։ Դու քեզ ով է թույն տվել, որ դու վերցնես, Բարոյանի պաշտպանելու համար են Ղազարյանին արկել ես, որ մասնակցի ստուգումներին։ Ինչպես թե։ Յա։ Բա։ Դու ես հացը վկաս, Զեդրակ ջան։ Յա։ Ասա ինչ գործ ունես։ Արտյամզում սրա մոտ ասեմ է, Յամզում, դու են Ղազարյանը։ Մարդ չի։ Դուսուս Բենիկ, մարդ չի։ Այ են ջահելը։ Վարդանը, Վարդանն, այ մարդ։ Մարդը մի սխալ էր թույլ տվել։ Բենիկս բացատրեց։ Սա տեղն ու տեղը վերցրեց ու սխալն ընդունեց։ Բո։ Դե լավ, խմենք։ Չես սպասի, Բենիկ ջան։ Բենիկ ջան, դու չվիրավորվես։ Ասա։ Դու շատ միամիտ տղա ես։ Ես ես մարդուն թող բացատրեմ։ Բենիկիս եղբոր կինը։ Աշեն Սերգեևնան։ Ղազարյանի տղային կտրել էր էդ։ Մաթեմատիկա։ Հա։ Դե մարդը վրուշ լուծում է։ Փաստորեն վրուշ լուծում է։ Բահու։ Մի բան եմ ուզում խնդրել։ Ասա, Սետրակ ջան, բայց մենք որոր վախտել ենք։ Երկուստ էլ վեր գացեք ու գնացեք։ Գնացեք։ Բահու։ Գնացեք։ Հայ, մարդը տեսու է։ Ցտեսություն։ Ես քեզ մի բան եմ ուզում։ Սետրակ, ես քեզ հետ խոսում եմ, Ես դու քեզ են մի լակոտի բան եմ մոտ ուզում հարցնել, դու ինձ պետք է պատասխանես։ Ես գնամ տաքսի վերցնեմ։ Մենք գնանք։
Ջրայնացած եք, սեփ Սիմոնը։ Ջրայնացած եք։ Չէ, ջրայնացած չեմ ես։ Հանգիստ եմ, ես ինձ զգում եմ 7-րդ երկնքում։ Դե պատմեք։ Ինչպես եք սիրաբանել Սիմոնի հետ, պատմեք։ Ում երեխան է Դոնարան։ Ինչու ես եկել։ Մի րոպե, Վիկտորիա։ Դու էստեղ սպասիր։ Վիկտոր ջան, ես աղջիկը։ Ես մի ընկեր ունեմ նրա հետ սիրաբանել են, թե ինչ կարճ ասած երեխան փորձանքի մեջ ընկավ։ Դու որպես 100 տարի չենք տեսնվել։ Ես գիշերին հայտնվում ես ինչ-որ աղջկա հետ, ինչ-որ ընկեր։ Թող ընկերդ վերցնի ամուսնանա սրա հետ։ Ոայ, չէ, Վիկտոր ջան։ Նա եղբայրներ ունի։ Իսկական առնախուն տղաներ են ինձ մոտ են աշխատում։ Նրանց բան հասկացնելու կլինի։ Անունդ ինչ է։ Լուսիկ։ Այև քեզ Լուսիկ։ Եկել ես քաջագործություններդ ես պատմում։ Իսկ դու սրան բացատրել, սովորեցրել, հասկացրել ես, թե ինչ է նշանակում ման գալ։ Չարաճճի, անմեղ երեխա։ Իսկ չես ուզում ինձ հետ էլի մի քիչ ման գալ։ Ազատ, մենակ կին եմ, էլ աղջիկ չեմ չվախենաս։ Բեման արի հետս։ Վատն եմ, հա։ Լավն այր, տես ինչ լավն եմ։ Բեման արի հետս, ման արի։ Բեման արի հետս, ման արի։ Ման արի հետս, ման արի։ Կործանվում եմ, Վիկտոր։ Եթե տեսներ սրա աղբերներին, իսկական առնախում մարդիկ են։ Հերներ գազանի մեկը։ Վիկտոր, խնդրում եմ, դե լավ թող ինձ սպանեն։ Ինչ կստացվի դրանից։ Կխայտարակվենք բոլորս։ Դու, հերս, այս աղջկան էլ կրանք սպանեն։ Վիկտոր, բրկիր ինձ, Վիկտոր, երանից հրադատ մարդ չունեմ։ Բժիշկն ասաց, մի խոսքով արդեն ուշ է պետք է ծնի։ Սա իմ գործարանում է աշխատում։ Միջինաշայում, կոլեգաներ ունեմ, ձեզ կօգնեն, այնտեղ էլ կծննդաբերի։ Վիկտոր, մանկատուն, երեխային կհանձնենք, մենք հոգազան չենք, որ թողնենք այս աղջիկը կործանվի։ Վիկտոր, փրկիր ինձ, քեզանից բացի ես հարազատ մարդ չունեմ, քեզանից բացի էլ ում կարող է վստահել։ Երկուսիդ էլ, երկարատև գործուղուն կթևակերպեմ, Վիկտոր ջան, ամեն ինչ կանեմ, հորիցս փող վերցեցի, տվեց ես քիչ արդեն, ինչ եմ արեմ ուզում։ Ինչ ես Սենը կտրի անուսկան, խնդրակ մենք սենը կսելենք կտան, կսատ կացնեմ։
Չէ, Սիմոնիչ, քնած չեմ։ Լուսացել է։ Հա, լուսացել է։ Լույսյան փախել էր։ Երկդողում խնդրել էր երեխային անձնել մանկատուն, որպես ընկեցիկ։ Սիմոնի գոլեգաներն ինձ շատ օգնեցին։ Պաշտոնը լավ բան է, ուժը լավ բան է, ծանոթությունը լավ բան է։ Մի որոշ ժամանակ անց երեխային ձևակերպեցին ինձ վրա։ Եվ ես միայնակ մայր դարձա, թե ինչ։ Երբ ձեր ընտանիքը մայր կորցրեց, այդ օրերին ոչ ոք չնկատեց, որ ես էլ զրկվեցի մայրությունից դժբախտաբար միշտ։ Հա, ինչու միայնակ մայր չկա կենդանիների մեջ։ Սիմոնիչ, ես հիվանդ եմ։ Բուժվեք, հիվանդ եք, բուժվեք։ Ես հիվանդ եմ անբուժելի։ Ես ռակ ունեմ, իմ օրերը հաշված են։ Ինչ ասացիք։ Հա։ Ես ռակ ունեմ։ Հիմա հասկանում եք, թե ինչու այսքան տարի լռելուց հետո։ Ախր ես Դոնարայի կյանքի ամեն մի վայրկյանի համար կռիվ եմ տվել։ Ես նրան կաթ չեմ տվել, կյանք, արյուն եմ տվել։ Ես Դոնարայից չեմ կարող բաժանվել։ Դոնարան իմն է, բայց ես ժամանակ չունեմ։
Իմ ժամանակս Պապիկ։ Բա կարելի է ոտաբոբիկ մանգալ։ Չի կարելի, չի կարելի։ Բա ինչ ես մանգալի։ Մոռացել էի, որ չի կարելի։ Մի մոռացի։ Գնանք։ Գնանք լվացենք։ Գոնե չիմանար իր վիճակի ծանրությունը։ Կրթված խելացի վանդը բժշկի համար գլխացավանք է։ Կարդացել է ինչ որ պետք է, ավելի ճիշտ ինչ որ պետք չէ, ասում է։ Ստեսյուն պրոֆեսոր։ Ներեցեք։ Այդ երիտասարդ տիկինը Վիկտորիան։ Ասաց, որ աշխարհում մենակ է, որ միակ հարազատը իր 5 տարեկան աղջիկն է, որ ճշմարտությունը իրեն շատ է հարկավոր, որպեսզի իմանա իրեն ինչքան է մնացել։ Ասում էր, պետք է անպայման իր միակ թանկագին հարազատի բախտը տնօրինի։ Ինչ իմանաս, ավելի լավ չէ այսպիսի դեպքերում ճշմարտություն ասել, չխաբել։ Բարև ձեզ, ընկեր Բարոյան։ Իր մոտ է։ Սիմոն Ստրակովիչը մինիստրությունում է։ Ձեր գործարանում Լյուսյան ունով մի աղջիկ է աշխատում, կանչեք խնդրում եմ։ Այս րոպեից։ Ասացեք Բարոյանն է կանչում։ Ինձ ընկեր Բարոյանն է կանչել։ Ես եմ ձեզ կանչել։ Ես էլ եմ Բարոյան։ Սովորական մարդ եք։ Ինչ ասեմ։ Սովորական մարդ։ Հայրիկ, ես ոնց եղավ, որ հիշեցիր ինձ։ Կանգնիր ասում եմ։ Դու ֆենոմենալ սրիկա ես, Սիմոն։ Ֆենոմենալ։ Ես այդ աղջկան դա պաթոլոգիա է, Սիմոն։ Դու բարոյապես հոգեբետ։ Վտանգավոր մարդ ես, Սիմոն, քեզ պետք է մեկուսացնել, քեզ պետք է մեկուսացնել, քեզ պետք է մեկուսացնել, դու սրիկա ես, սրիկա ես, սրիկա ես, թող ասում։ Լավ, եթե ես հանցագործ եմ, ուրեմն մենք միասին պետք է պատասխան տանք։ Չէ որ քո զավակները, քո պտուղներն են, դու ես ծնել, դաստիարակել։ Պաթոլոգիան դա ձեր բերոյի չէ, դա արյան մեջ է նստած, սերունդից սերունդ։ Եթե թեկուս ես աստորից մերկացնեն, հուպ տան, պարճական հարցս քննեն, քո կարծիքով ինչ պետք է անեմ։ Ոչինչ, էլի դու պիտի անես։ Դու կարող ես չիմանաս, որ անում ես, բայց կանես։ Որովհետև դու ինձ հարազատ համարես, թե չէ, ուրիշները հո գիտեն, որ ես քո տղան եմ։ Ինձանով զբաղողները պետք է ասեն, սա նկատի ունեցեք ազնիվ հերոս Բարոյանի տղան է։ Խնայենք։
Բենյամին Սերգեյիչը կարգադրեց փաստաթղթերը վերադարձնել։ Շուտով վերադասից կարգադրություն կստացվի, որ մեզ արգելում են ստուգումներ անցկացնել, որովհետև, չգիտեմ, ինչ մեղք ունեք դուք, ինչ մեղք ունեմ ես։ Վարդան։ Հա։ Ես ձեզ ազատում եմ ստուգումներից։ Կարող եք գնալ։ Ինչ է կատարվում այստեղ։ Նամակներ են ստացվել ձեր մասին, Ղազարյանի մասին, իմ մոտ պատճեններն են կարդամ, քանի որ ձեր Ղազարյանի մասին գրածը ինձ է վերաբերում, լավ կլինի բաց թողնեմ։ Ահա։ Կամ շիտակ եւ ազնիվ համարվող Բարոյանը բանակում ինտենդանտ ծառայելով գողացել է շարքային հերոսների օրաբաժինը։ Էս որտեղից է փչում։ Հը։ Բարոյանը աչքի ընկնում այլասերվածությամբ։ Այդ սետրակ Բարոյանի ընտանիքը անբարոյականության բուն է։ Կինը ամուսն ու արարքներին չդիմանալով վաղաժամ մեռավ, տրել լքեց ընտանիքը, որից հետո հարսը չգիտեսումից երեխա բերեց։ Եվ հիմա այդ հարսը ապրում է Բարոյանի հետ։ Ես կարծում եմ մի հանձնաժողովը պետք որ ես նամակը ստուգի, իսկ մինչև այդ ձեր ստեղ մնալը իզուր տեղը մարդկանց մտքերը պղտորում է։ Մեր հանձնախումբը ոչ մի տեղ չի գնա այստեղից։ Չի գնա։ Այստեղ ֆրոչի են կեր Բարոյան, որ ուրա գորաս ու վազես, ստեղ հարցերը բարդ են։ Այնց վերևից զանգ են տալի, ասում են Գասպարով, ես պատը մի ամսվա փոխարեն պիտի 7 օրում կանգնացնես, ոնց որ ուզում ես։ Լսում եք ընկեր Բարոյան, ոնց որ ուզում ես։ Ես էլ անում եմ, բարձրացնում եմ, աշխատավարձ եմ տալիս մի ամսվա, պրեմիա էլ դուրս եմ գրում, բա։ Բարոյանն է, Գևորգյանն եմ խնդրում։ Ներեցեք։ Թե չէ, ուրա։ Մեծ մարդ ես, ես քեզ տարական տասեր եմ տալիս։ Տականք։ Պաշոլ, պարազիտ։ Ճաշել եմ, տատիկն ինձ ասաց, որ ես փոքր եմ, կարող եմ շուտ ճաշել։ Առավոտյան գործս բրծա ուզում էի գնալ, հանկարծ վատ դարձավ, թեյ խմեցրի, գրել կադրեցի, պարկեցրի, հեռախոսով ինչ-որ մեկի հետ էր խոսում, խնդրում էր, որ իրեն հիվանդանոց տանեն։ Բարև։ Բարև։ Արի պա, արի։
Արի։ Նստի պա։ Օրվա մեջ դասից հետո 1-2 ժամ այստեղ աշխատում եմ։ Դժվար գործ չի։ Լավ էլ վճարում են։ Այս է արածս։ Զգուշ, մատներդ։ Մատներդ կջարդես։ Քո հետևից եմ եկել։ Բան ասի։ Ասում եմ քո հետևից եմ եկել։ Հագիր, դուրսը ցուրտ է։ Բան է պատահել։ Ոնց ես։ Լավ։ Այս տարի դոնորայի ծնունդին գնացի, տանը չէին։ Երեխայի համար նվեր էի տարել, թողեցի հարևանի տանը։ Դոնորայի ծնունդին։ Հարի, օգոստոսի 18-ին։ Կիմ։ Ինչպես ես։ Նա մի բան կեր ճանապարհից քաղցած կրնես։ Դոնորային խոստացա տանեմ զբոսայգի։ Անստացեք։ Ջուր երազրեք։ Հիմա։ Անստացեք։ Հորեղբայր, արի։ Այն կարմիրը, տեսնում ես, մենք նրանից չունենք։ Որոշել ենք ամուսնանալ։ Երջանկություն եմ ցանկանում։ Ինչ լավն է։ Բարև։ Ինչ կա տանը։ Գիտես էլի։ Բարիք ջանանդ ինչպես է։ Ես Դոնարան եմ։ Սան հորեղբայրն է։ Մանկապարտեզ գնում ես։ Հա։ Ինչպես ես դիմավորում նոր տարի։ Դե լավ շարունակենք։ Չէ, այդ մեկը չէ լավ։ Բարև Սեդրակ, գնալես երևի
Աներմար ժամանակ ենք եկել։ Սա իր փայ պատիժն արդեն ստացել է։ Այսօր եկուց սրան դատելու են։ Հիմա քեզ համար ինչ տարբերություն տեսրան, որ հոդվածով կդատեն։ Սետրակ սա լկտիություն է արել, սա կեղտոտություն է արել, սա այլանդակություն է արել, դու մի արա, քեզ չիս ասի։ Մի մանրանա։ Ասում են քո եզրակացության մեջ մի կետ կա, եթե փոխես 3-ից 8 տարվա տարբերություն կա։ Ինչ ասեմ։ Ընտանիք ունի, կին ունի, երեխաներ ունի։ Վայ։ Վայ։ Բարև քերը Բագրատ։ Վայ Սետրակ, սա կիմն է։ Ես չի կանում։ Խոսում ենք, գնա։ Սետրակ, սա կիմն է։ Բենիկը։ Սա է Բենիկը։ Դու ես Բենիկը։ Բենիկը դու ես։ Բենիկը դու ես։ Քերը Բագրատ, էդ դու ես։ Միշտ հիշում եմ ինչպես որս այդ նարդ էի խաղում, մենք էլ փոքր էինք, վազվզում էինք, չարություն էինք անում։ Հիշում ես։ Միշտ ասում էիր Աստված չանի նորից պատերազմ սկսվի, սրանց վրա հույս պիտի դնենք։ Հիշում ես։ Պատմում էիր ոնց է կռվել ու ջարդել։ Սրանց էլ լավ կռիվ։ Բասը կռիվ չի ինչ է։ Բացի ստո էլի քերը Բագրատ։ Ուզում եմ տեսնեմ, սովորեմ, իմանամ։ Ներս գնա։ Տեսնում ես, խոսում ենք։ Գնա։ Ես գնաց։ Բա այդպես են խոսում, հա։ Պարաստ։ Իշտ մորանում եմ քեզ մի բան պատմել, Վիկտոր։ Մի անգամ ազնիվը ձեռքին մի նամակ եկավ, ես ինչ-որ գործ էի անում, ասում է, լսում ես, Վիկտոր։ Սիմոնի նամակն էր սկսում էր այսպիսի խոսքերով, բալի շուրթերով, իմ հեքիաթ։ Ազնիվը կարդում է, ես ոչինչ չեմ հասկանում։ Ազնիվը ասում է, այ մարդ տեսնում ես ինչպիսին է լինում իսկական սերը։
Դու էլ կասես, թե մի ժամանակ սիրել ես ինձ։ Եթե սիրեիր, այսպիսի սրտի խոսքեր կգրեիր, բալի շուրթերով իմ հեքիաթ։ Ես ասում եմ Այգնիկ, այդպիսի բառեր գրելու համար ժամանակ ունեցել եմ։ Չեմ հասկանում, ինչ իմաստ ունի այսպիսի միտեղ պտղատուց արտընկել։ Ես էլ չեմ հասկանում։ Մի բան, որ այստեղ ոչ ոք դրա պտուղներից չի օգտվում։ Գիտես, երբ պտղատու ծառի բերքը չեն հավաքում, ծառը հետ սեծապագասեցնում է բերքը, ի վերջո բոլորովին բերք չի տալիս։